Ես պիտի ասեմ, որ սա մեր առաջի արտավազը չէ, մենք ունեցել ենք 3-4 արտավազ, և սրանով միշտ թատրոնները հպարտանում են, ուրախանում են դերասանները, մանավանդ երիտասարդ դերասանները, և այս կամաց հասկացա, որ բանը պիտի այս փառատոնի մասնակցեն ավելի երիտասարդ ռեժիսորներ և երիտասարդ դերասաններ, երիտասարդ ստեղծագործողներ, որտեղ այն ինչ ես տեսա Երևանում, հրաշքերտ ինչպես էին ուրախանում երիտասարդ դերասանները, երիտասարդ ռեժիսորները. Ուրեմն այս տարվա արտավազը նվիրված էր Հայաստանի ժողովրդական դերասան Վահե Շահվերդյանին, տաղանդավոր Վահե Շահվերդյանին, որի մրցանակը ստացավ թատրոնը, Թիֆլիսի թատրոնը, ռեժիսոր ներկայացման։ Սա մի յուրահատուկ մրցանակ է թատրոնի համար, կոնկրետ այս ներկայացման համար, որովհետև ներկայացման 99%-ը զբաղված դերասանները երիտասարդ են, դերասաններ։ Եվ ես շատ ուրախ եմ այս հաղթանակի համար, ուրախ եմ իմ երիտասարդ դերասանների համար, և ամենակարևորը, որ երիտասարդները սկսել են արդեն բեմադրություններ անել, թատրոնի, մենք այսօր թատրոնի 4 երիտասարդ ռեժիսորներ ունենք թատրոնում, որոնք պիտի վաղ ասեն իրենց խոսքը բեմից, և համոզված են, որ նրանց ևս կարճողի ստանալ արտավազդ։ Սա է, հիմա կարևորը, որ մենք մտել ենք արդեն շենք, դուք տեսնում եք, որ թատրոնի գերազանց ղեկավարի սենյակում ենք, և սպասում ենք լույսի և ձայնի հարցերից, որ լուծվես, սպասում են աշխատանքները ավարտված է շենքի, սպասում ենք լույսին և ձայնը, դա էլ տեղադրվում ենք, կարող ենք արդեն հանգիստ, բաց սրտով, բաց տերմերով ընդունել մեր հանդիսատեսին, որոնք մեզ 12 տարի արդեն չեն տեսել մեր դահլիճում։ Մենք իրենց ենք կարոտել, իրենք էլ մեզ, բայց մինչ այդ իհարկե ամիսները հարկավոր, ես կոնկրետ չեմ կարող ասել որ ամսի, մինչ այդ մենք պատրաստվում ենք մեկնել հյուրախաղեր Սամսոնի Ջավախեթի, համոզված եմ, որ Ջավախքում այս անգամ ինչպես և միշտ լավ կընթունեն, կցանկանայի, որ ուղղակի երիտասարդությունը գար ներկայացման, որովհետև այսօրվա և վաղվա թատրոնի կապող կամուրջը, դա պիտի լինի Ջավախքի երիտասարդություն։ Մենք մեր մշտական հանդիսատեսին առայժմ չենք ճանաչում, որտեղ 12 տարի չգործելով քո սեփական շենքում, դու չես կարող նրա շնչառությունը զգալ, թե ինչ մտածելակերպ ունի մեր հանդիսատեսը և ինչպիսի ներկայացում է նրան հարկավոր։ Հավատացեք, հենց որ մենք մտանք շենք, շաբաթը կունենանք 2-3 ներկայացում, մենք մեկ տարվա ընթացքում արդեն կարող ենք հասկանալ, թե ինչպիսի մակարդակ ունի մեր այսօրվա հանդիսատեսը, որովհետև բոլոր դեպքերում ես համոզված եմ, որ Թիֆլիսի երիտասարդությունը պիտի որ թատրոնից պահանջի բարձր մակարդակի ներկայացումներ, դրա մեջ համոզված եմ, նաև Ջավախք, Սամսոնի Ջավախեթին մեզանից պահանջի բարձր մակարդակ ունեցող ներկայացումներ, իսկ ինչ է նշանակում բարձր մակարդակ ունեցող ներկայացումներ, նշանակում է բեմից մատուցել լավ գրականություն, դերասանական հետաքրքիր խաղ, ռեժիսորական լավ մտածելակերպ, նկարչական լավ ձևավորում, և այս ամենը պիտի ունենա տեր, իսկ տերը դահլիճում նստած մտածող հանդիսատեսը։